Բարև ձեզ, 18 պլյուս հաղորդաշարի շրջանակում սեքսոպաթոլոգ Վրեժ Շահրամանյանը շարունակում է պատասխանել հեռուստադիտողից ստացված հարցերին։ Բժիշկ, հարցը հետևյալն է. 32 ամյա կինը հարցնում է. ինչի մասին է վկայում ցավի զգացողությունը սեռական հարաբերության ժամանակ։ Արդյոք պետք է հետազոտվել կամ ինչ հետազոտություններ է հարկավոր անցնել։ Ընդհանրապես ցավը յուրովի ազդանշան է։ Իսկ սեռական կյանքում առավել եւս, եթե հարաբերության ժամանակ կա ցավ, նշանակում է սահազանգ է, որ առաջինը սեռական օրգաններում կարող է բորբոքային պրոցեսը սկսվել, երկրորդ հեշտոցը բավարար չի խոնավացել, երրորդ կինը շատ լարված է, հիմնական պատճառներ։ Ի սովորաբար ցավը արդեն սկսվում է այն ժամանակ, երբ ինչ-որ պրոցես արդեն սկսվել է եւ իր հետ բերում է նաեւ այլ խնդիրներ։ Կին արդեն սկսում է հրաժարվել հարաբերություններից։ Եվ եթե ցավը սկսվել է կտրուկ միանգամից, ապա դա ավելի շատ կարող է խոսել բորբոքային պրոցեսի մասին, նոր սկսվող, որը արտահայտվում է ցավով, եւ ցավոց սեռական հարաբերությունը կոչվում է գենիտալգիա կամ դիսպարեոնիա մասնագիտական լեզվով։ Հորմոնային տեղաշարժերի պարագայում, բայց ոչ 32 տարեկանում, իհարկե կտրուկ փոփոխությունների նույնպես այո կարող է նկատվել ցավոտ հարաբերություն, օրինակ էստրոգենային դեֆիցիտի ժամանակ կնոջ մոտ նկատվում է հեշտոցի չորություն, որը արտահայտվում է ցավով, եւ այս դեպքում ոչ թե պետք է բորբոքում բուժել, ինչը հաճախ մենք նկատում ենք սխալ մոտ կատարվում, այլ պետք է հորմոնային բուժում ստանա։ Լարվածություն, երբ որ ամուսնու հետ վիճում են, այդ լարված վիճակը թույլ չի տալիս, որ կինը լիովին թուլանա, ինչքան էլ իրենք հաշտված լինեն, եւ հարաբերության ժամանակ կինը մտովի դեռը այնտեղ է, վեճի ժամանակ, վեճի մեջ չի ներել մտովի, եւ այդ լարվածությունը անմիջապես փոխանցվում է սեռական օրգաններին և կարող է ինքը հարաբերության ժամանակ ցավը զգալ, որովհետև ինքը հաճույքով չի մտել հարաբերության մեջ, որովհետև դեռ հլը չի ներել մտովի, գուցե հա խոսքով ներել։ Եվ դա էլ արտահայտվում է հեշտոցամուտքի չորությամբ, բավարար խոնավություն չի լինում, որը իհարկե ավելի բարդացնում է հարաբերությունը։ Ինչ հետազոտություններ, եթե հաջորդիվ հարաբերությունները ուղեկցվում են ցավային զգացողությամբ, ապա իհարկե պետք է արդեն դիմել բժշկի։ Եթե մեկ անգամ է եղել, կարող է զուտ պայմանավորված եղել լարվածությամբ ու անցնի գնա, բայց եթե անընդհատ ցավային ազդանշանը կա, դա իսկապես ահազանգ է, պետք է անպայման իհարկե հետազոտվել։ Ինչ հետազոտություններ։ Առաջինը իհարկե ամենահասարակ գինեկոլոգիական հետազոտությունը, հերքելու կամ հաստատելու իմ նշած տարբերակները, մասնավորապես բորբոքման առկայությունը, որովհետև կարող է բաց թողնենք շատ կարևոր մի ժամանակաշրջան, եւ բորբոքումը ավելի ու ավելի զարգանա ու այդ լուրջ խնդիրների առաջ կանգնացնի։ Երկրորդը՝ պարզել, թե վերջին ժամանակահատվածում ինչ հիվանդություններ է կրել կինը, ուցե դրանց դրսևորումն է։ Իդեպ ասեմ, վերջերս պարզվել է, որ հետ կովիդային բարդությունների մեջ, հիմա մենք այդ շրջանում ենք, հետ կովիդային բարդությունները, որոնք նախկինում կարծում են, թե միայն կապված են հոտառության հետ կամ համային զգացողության հետ, հիմա նաև ապացուցվել է նաև սեռականի խանգարումը, մասնավորապես ցավերը։ Դրա համար պետք է պարզել նաև ինչ հիվանդություններ է կրել, ինչպես է կրել, թեթև թե ոչ, եւ արդյոք լիարժեք բուժված է թե ոչ։ Եվ նաև պարզել իրենց միջանձնային հարաբերությունների բնույթը, որովհետև շատ դեպքերում այցելուները չեն խոսում նրա մասին, նշում են բոլոր գանգատները, բայց մինչև բժիշկը չհարցնի ձեր հարաբերությունները ինչպես են, իրենք չեն խոսում դրա համար, իհարկե պետք է պարզել հարաբերությունների բնույթը, կոնֆլիկտային վիճակ կա թե ոչ։ Շնորհակալություն մեկնաբանության համար։ Ես էլ եմ շնորհակալ։